4-4-2 եւ 3-4-3 դասավորություններով սկսված է մրցավեճը։ Վերջին երկու հանդիպումներում Փյունիկը օգտագործեց 3-4-3-ը, բայց այսօր ընտրել է Եղիշե Մելիքյանը 4 պաշտպանով խաղալու տարբերակ, համենայն դեպս սկզբում այդպիսի տպավորություն կա եւ ահա դասավորությունը ընդգծվում է։ Կարելի ասել ուսումնասիրում են միմյանց։ Միխայել Կովալենկոն նորից անկյունագծով փոխանցում ձախ, շատ լավ փոխանցում է Ժունինյո, Խամես մտավ Տուգանային հրապարակ, Խամես Սանտոս եւ դարպասած զողը փրկում է Ալաշկերտին։ Հիանալի գրոհ էր Փյունիկի կատարմամբ եւ առաջին գոլային պահը հիմել վտանգավոր էր ու Չանչարևիչն է օգտության հասնում Օտուբանջոյի հարվածից հետո, փորձում նրան փակել։ Հարությունը նահանջեց, սակայն Կովալենկոն նախընտրում է առաջ տանել գնդակը, այստեղ Ուստինովը անհաջող է խաղում, Խամես, Ժունինյո եւ Արամ Քոչարյան փայլուն գործեց Քոչարյանը, քանդելով մրցակցի գրոհը, ճիշտ է Խամեսը չի հանձնվել ու մինչև վերջը պայքարում։ Խնդիրներ կան Ալաշկերտի աջ եզրում, որպես ձախ կիսապաշտպան, իսկ այստեղ արդյոք խախտում եղել է։ Իրականում Արամ Քոչարյանը մրցակցի արված Ժունինյոյի ոտքին։ Այո, վրիպեց Քոչարյանը ու նա արված հասցրեց հենց Ժունինյոյի ոտքին։ Տեսնենք մրցավար ինչ է որոշել 11 մետրանոց, այո։ Այո, 11 մետրանոց եւ Փյունիկը հնարավորություն ունի խաղի հենց սկզբնամասում բացել հաշիվը։ Օտենում է Հարությունյանը, Հարությունյան գոլ։ Փյունիկը բացում է հաշիվը 1-0, իսկ Հովհաննես Հարությունյանի հարվածները 11 մետրանոց նշակետից անթերի են։ 13-րդ գոլը այս մրցաշրջանում կիսապաշտպանի համար գերազանց ցուցանիշ, հավասարվում է թիմի գլխավոր ռմբարկու Յուսուֆ Օտուբանջոյին։ Եվ Փյունիկի համար սա կարևոր գոլ էր ու Փյունիկը ուներ որոշակի առավելություն հանդիպման սկզբնամասում, ունեցավ նաև 2 գոլային պահ, այս մեկն արդեն օգտագործեց, հա խնդրեմ, որևէ շանս չտվեց Հարությունյանը ազգային հավաքականում իր թիմակից Օգնիեն Չանչարևիչին։ Ընդ որում Հարությունյանը թիմերի միջև կայացած Բանջոյին եւ հակագրող տարածություններ, վիթխարի տարածություններ, Միմիտո, բայց որքան արագ է նահանջում Փյունիկը, Պատայ Բուչնևն է հեռացնում գնդակը, սա խախտում եւ պատասխանը Ալաշկերտի կողմից, Իտալի Ուստինով, Ուստինով որոշում է արվածել եւ Բուչնև շատ լավ հակագրող պատասխան արձագանք է տալիս, Ագդոն, Խուրցիձե, Պատայ, 3 ֆուտբոլիստներ Ալաշկերտը կուտակել էր ձախ եզրում, հարված եւ Բուչնև, Ռոբինսոն Ֆլորեսը իմել հարվածին, թոթափել Ալաշկերտի առաջացած լարվածությունը, Խուրցիձե, բացվում է աչից Ֆլորեսը, Ռոբինսոն Ֆլորես 1-1, ամեն դեպքում տեղի է տալիս Փյունիկը, իսկ առաջին կեսի վերջնամասում Ալաշկերտը հիանալի ֆուտբոլ խաղաց, այսպիսի ակտիվությունը պետք է պսակվեր հաջողությամբ ու այդպես էլ տեղի ունեցավ, երկար սպասեցին Ալաշկերտի մարզիչները Ռոբինսոն Ֆլորեսի առաջին գոլին Հայաստանի պրեմիեր լիգայի այս մրցաշրջանում եւ այն վերջապես տեղի ունեցավ, Ժունինյոն չկարողացավ կանգնեցնել Ֆլորեսին, ճիշտ է մինչև այդ եղել էին սխալներ, իսկ գոլային փոխանցումը կատարում է Դավիթ Խուրցիձեն, 6-րդը ընթացիկ առաջնությունում Դավիթ Խուրցիձեի կատարմամբ։ Ա, եւս մեկ անգամ հոյակապ եզրափակում էր, մինչև այդ Փյունիկը կորցրել էր գնդակը եւ ստացավ այսպիսի հակագրո, այս անգամ որը հաջողությամբ կազմակերպեց Ալաշկերտը։ Եվ այսպես փոփոխություններ են տեղի ունեցել թիմերի կազմերում, հիմա կհասկանանք ովքեր են հեռացել, ովքեր են մտել խաղադաշտ։
Նախ Ալաշկերտից փոխարինվել է Արամ Քոչարյանը, որը խախտեց կանոնները ու նշանակվեց 11-րդ գոլից հետո Փյունիկը գնդակի այսպիսի երկար վերահսկողություն համարյա չէր ունեցել, Ալաշկերտը դա թույլ չէր տալիս։ Օտուբանջո այստեղ փրկվում է, պարզապես փրկվում է Ալաշկերտը, Խամես Սանտոս Մենեզես, պատայը բացվում է, Մենեզեսը հետ է փոխանցում, հնարամիտ որոշում է, Անգուլո, եվս մեկ հարված կարող է լինել, Ֆլորես, ցավեցում էր, որում պարտվեց 0-1 հաշվով, Դաշյան, և հարված մոտ տարածությունից, չհասավ նպատակին, Փյունիկի ավակը, անդրադարձ եղավ, զբաղեցնում է տեղ տուգանային հրապարակում, սակայն գնդակը լրիվ այլ ուղությամբ է գնում, Ֆլորես, Անգուլո, հարվածելու է Անգուլոն և Բուչնևը, այս անգամ էլ, բրավոյի ներկայությունն այստեղ կարող է օգնել, բարձրահասակ պաշտպանի, փոխանցում հենց բրավոյին, որը մենապայքարում հաղթեց, բայց գնդակը ուղարկեց շատ հեռու այնտեղից, որտեղ անհրաժեշտ էր։ Վերջ բարեկամներ, հանդիպումն ավարտված է, առաջին կեսի հաշիվը պահպանվեց, 1-1